Չնայած Արմենիա ուղեղային կենտրոնի հիմնադրամի ղեկավար, քաղաքական գիտությունների տեխնացու, դոցենտ Աբրահամ Գասպարյանը, 68 TV-ի հաղորդման ընթացքում վերահաստատեց նախորդ տարվա վերջին իրարած այն հայտարարությունը, որ 2023 թվականին կենացմահու կռիվ է լինելու. Դրականատեսը մենք լինում ենք, առայժմ ոչ ռազմական կոմպետենտի վառ արտահայտմամբ, մաքոքային դիվանագիտությունը, որը տեղ է ունենում Թեհրան-Անկարա հարաբերություններում, արևմուտք հարավային Կովկասի երկրների հարաբերությունները, Վրաստանում տեղի ունեցող իրադարձությունները, Իրանի միջուկային զենքի պատրաստմանը շատ մոտ լինելու հանգամանքը, ոսում են այն մասին, որ խաղակարտերը խառնվում են, կռևը ավելի է թեժանում, այն հակաիրանական գործողությունները, որ Իսրայելը փորձում է Ադրբեջանի միջոցով իրականացնել, ավելի ակնառու դառնում, ավելի քան 90 ռազմական ինքնաթիռը տեղափոխվել Ադրբեջան, հենց այնպես ում դեմ պետք այս զինամթերքը օգտագործվի։ Պարզ է, որ Իրանի միջուկային ծրագրերի կասեցմանն է միտված։ Իրանը փորձում է իր հերթին Անկարայի հետ հարաբերություններում հասնել այնպիսի մի վիճակի, որ Իրանի ագենախարար Աբդուլահյանի խոսքով սիոնիստական ռեժիմի մուտքը կանխվի Արաֆային Կովկաս։ Այս ամենը խոսում է այն մասին, որ արժովում շատ դժնդակ օրերեն սպասվում։ Չհաշված Արցախ-Հայաստան-Ադրբեջան երեք կողմերի միջև հարաբերությունների սրացումը, Ադրբեջանի ագրեսիվ և ֆաշիստական քաղաքականությունը, Արցախի արդեն 88-րդ բլոկադան, Հայաստանի նկատմամբ ճնշումների իրականացումը, Արցախում իշխանապետ փողության միջոցով նոր նարատիվների ճնշումը կամ Ադրբեջանի հետ բանակցային դաշտ մտնելուց խուսանավելու քաղաքականությունը։ Այս ամենը հուշում են այն մասին, որ տարածաշրջանը վարոդի տակառի վրա է և վարկյան առաջ կարող է անկախատեսել հետևանքներ ունենալ, ասաց նա։ Աբրահամ Գասպարյանի խոսքով Ադրբեջանը որդեգրել է նույն քաղաքականությունը, ինչ 100 տարի առաջ, իհարկե այսօր թիկունքին ունենալով ՆԱՏՕ-ական Թուրքիայի նման պետություն։ Ադրբեջանի գործողություններն ավելի սանձարձակ են դարձել, բայց այնպես չէ, որ իրենց գործունեությունն ամբողջությամբ տեղավորվում է հաղթանակի կերտման տրամաբանության մեջ, որովհետև նույն Արցախի հարցում, Արցախի ինքնորոշման իրավունքի իրացման անհրաժեշտության հարցում եվրոպական տարբեր երկրներում խոսում է, իսկ Եվրոպան Ֆրանսիայի միջոցով ներկայացված է ԵՀԿ ՄԽ ձևաչափում։ Հայաստանի իշխանությունները չեն խոսում։ Մենք տեսանք այն հայտարար գելույթը Գերմանիայում, կանսլերի հետ հանդիպմանը, հետո հայամայքի հետ հանդիպմանը, այդ խոսափողական մանկամիտ պահվածքը, որտեղ օտար պետության կանսլերը խոսում է ինքնորոշման իրավունքի և տարածքային ամբողջականության իրավունքի և սկզբունքի հիմնադրության մասին։ Այս կոնֆլիկտի կարգավորման առումով կանսլերը հենց այնպես չէ նման հայտարարություն անում։ Արցախի անվտանգության խորհրդի նիստում Արայիկ Հարությունյանը ասել էր, որ ադրբեջանական կողմն իր խողովակներով փոխանցել է, որ կամ պետք է ընդունեք ինտեգրացիոն քաղաքականությունը, կամ մարդկա խնդիրներին որևէ լուծում չի լինելու։ Հակառակը, լինելու են ավելի կոշտ և կտրուկ քայլեր։ Դրան զուգահեռ Հարությունյանը ընդգծել էր, որ եթե հանրության մեջ կան այնպիսի տրամադրություններ, որ պետք է ընդունել ադրբեջանի առաջարկությունը, ապա հնարավորություն ունեն իրենց քաղաքացիական իրավունքների շրջանակում բարձրացնել, որ ճանապարհը սխալ է, և փորձեն հանրությունում ձևավորել այդ տրամադրությունները, բայց ժամանակ հնարավորություն կլինի ձևավորել նոր իշխանություն երկրում, որը կընդունի ադրբեջանի առաջարկները։ Ակվում զինված հարձակում է տեղի ունեցել ԱԹ-ի շրջանում գտնվող առևտրի խոշոր կենտրոններից մեկի վրա։ Այդ մասին հայտնում են տեղի լրատվամիջոցները։ Հաղորդում է, որ սուպերմարկետում տեղի ունեցած փոխհարաձակության հետևանքով զոհվել է մեկ քաղաքացի, վիրավորվել ևս մեկը։ Միջադեպի վայրին ժամանել իրավապահները։ Դեպքի շարժառիթների ու այլ հանգամանքների մասին առայժմ չի հաղորդվում։ Այսպես կոչված խաղաղության պայմանագրի Հայաստանի կողմից ներկայացված առաջարկներում Հայաստանը պաշտոնապես համաձայնել է, որ Արցախը մնա Ադրբեջանի կազմում, և դրա դիմաց Ադրբեջանը պետք է ընդամենը բարերով երաշխիքներ տա, որ կապահովի հայերի հետագա անվտանգությունը ու կապահովի նրանց իրավունքների լիարժեք կապահովումը։ Փաստացի ստացվում է, որ պաշտոնական Հայաստանը լիովին հավատում ու վստահում է թուրքերին հավատալով, որ նա հային չի նեղացնի։ Միթե սա ավելին չէ, հնդիրական խաղաղության դարաշրջանի հաստատումը։ Մենք իրոք չենք հասկանում, թե Արցախը թողնելով Ադրբեջանի կազմում, ինչ տեղի կունենա նրա հետ, և իրոք չենք հասկանում, որ առանց Արցախ Հայաստան լինել չի կարող։ Դեռ չէին Բաքվի և Մինգեչաուրի հայկական ջարդերը, որից այդպես էլ դասեր չառանք։ Պետք է ընդամենը հասկանալ, որ դա է Թուրքիա և ադրբեջանցու տեսակը, որ երբեք չի փոխվելու։ Սիրելի հայ ժողովուրդ, վերջապես հասկացիր, որ այսօր իրոք հայտնվել ենք չափազանց ողբերգական իրավիճակում։ Այսօր մեզ տրված է վերջին շանսը, որ ոչ ժողովրդով միաբանվենք, ոչինչ չխնայենք, մի բռունցք դառնանք և մի վերջին ճիգով փորձենք Արցախն ու Հայաստանը փրկել այս ողբերգական վիճակից, որը հնարավոր է միայն միասնական ջանքերով, ոսկերչական ճշգրտությամբ գործելով։ Հակառակ պարագայում մենք կորցնելու ենք և մեր պետությունը, և մեր պետականությունը, հետևաբար նաև մեր հայրենիքը։ Մենք ընդամենը միտից հող ունենք և մի բուժ ժողովուրդ ենք աշխարի վրա։ Երբեմն տվել եք հարցերի հարցը, ինչպես է լինում, որ հազարամյակներ շարունակ մենք աշխարհի հսկաների կողքին գոյատևում ենք, և մեզ չեն կարողանում վերջնականապես հոշոտել, միթե նրանք այդքան բարեկութ են։ Իհարկե ոչ, մեր գոյատևման գաղտնիքը մեր տիրոջ, մեր արդարացիության և երկնքից մեր նախնիների հոգիների պահապան եռամեսության մեջ է։ Ահա այն բանաձևը, որը մինչև այսօր պահել, պահպանել է Հայաստան երկիրը և հայ ժողովրդին։ Բնական է, որ այս ծանր վիճակում հայրենիքն առավել քան երբևէ զգում է ամեն մեկիս կարիքը, և մենք մեկ մարդու նման պետք է հայրենիքն առնենք մեր ափերի մեջ և նրա նկատմամբ թույլ չտանք որևէ ոտնձգություն։ Հարցեց ակում, այս պարագայում որն է հայրենիքի մեղքը,
որ մենք խրդվում, սենքը վայր ենք դնում եւ հեռանում։ Իհարկե հասկանալի է, որ մարդիկ այսօր նեղացած, խրդված են իշխանություններից, անարդարությունից, բազարում է այլ բանից, բայց հայրենիքն ինչ կարողանել մեզ համար որ չի անում։ Ինչ անի, երբ մեր մեջ կան ագահներ, դավաճաններ, գողեր, ավազակներ, թալանչիներ, ստրկամիտներ, խաբեբաներ, ապաշնոր իշխանավորներ, պահկոտներ, խառնակիչներ, կրապաշներ, հայրենիքն այս վիճակի հեղինակը եւ մեղավորը, հայրենիքն ընդամենը տուն է, օջախ, հող, ջուր, ծառ ու ծաղիկ, ճանապարհները, գետերն ու գերեզմանները, հայրենիքը սրբություն է, հոգի ու սեր է, արժանապատվություն, հայր ու մայր, եղբայր ու քույր է, զավակ, հայրենիքը հավասարապես է սիրում իր զավակներին, մնում է, որ զավակները սիրեն նրան։ Հայաստանը հնդկական ԿՍՍԼ ընկերության կողմից մշակված 155 մմ ինքնագնաց MRG հաուբիսների փորձարկումների անցկացրել, նախքան սպառազինությունը պատվիրելը։ Ինչպես տեղեկացնում է Armen Press-ը, այս մասին հայտնել է Indian Defense Research Wing-ը։ Կայլանի Strategic System Limited ընկերության պաշտոնատար անձին հայտարարել են, որ 155 մմ-անոց ինքնագնաց հաուբիսը մշակվել է 8 ամսում և փորձարկվել է հնդկական բանակի կողմից Բալասորում և Պոկրանում։ Նախքանային առաջարկվել է Հայաստանին, որը սպառազինության համակարգեր փնտրում բարձրլեռնային շրջաններում ռազմական գործողություններ իրականացնելու համար, որտեղ Ադրբեջանի հետ հակամարտությունը շարունակվում է, գրում է IDRW-ն։ Ինքնագնացի վրա տեղադրված 155 մմ-անոց հաուբիսը մոտ 40 օրվա ընթացքում կրկին փորձարկվել է Հայաստանի պաշտոնյաների ներկայությամբ, և գործարքը կնքվել է պաշտոնական ոլորտի ցուցահանդեսում այն բանից հետո, երբ այն համապատասխանել է հայկական բանակի կողմից սահմանված հրաձգության բոլոր չափանիշներին։ Հարավային Կովկասում եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով ԵՄ ներկայացուցիչ Տոյվո Գլարը ադրբեջանական լրատվամիջոցների հետ հարցազրույցի ընթացքում անդրադարձել է Հայաստան-Ադրբեջանի սահմանին ԵՄ դիտորդական առաքելության կազմի առաջադրանքների եւ ադրբեջանի հետ այդ առաքելության համաձայնեցմանը վերաբերող հարցերին։ Նախ, առաքելության կազմի հետ կապված չեմ կարող ասել, թե քանիսն են, կամ քանի անդամ երկիր է ներկայացված, քանի որ անկեղծ ասած, առաքելությունը դեռ ամբողջական չէ եւ կախված է նրանից, թե որ երկրներն են պատրաստ անձնակազմ ուղարկել։ Յուրաքանչյուր երկիր վճարում է իր ուղարկած ներկայացուցիչի համար։ Այսպիսով դա որոշում է, որը պետք է ընդունի յուրաքանչյուր անդամ պետություն։ Կարող եմ ասել, որ օրինակ Վրաստանի առաքելությունում ներկայացված են գրեթե բոլոր անդամ երկրները։ Չգիտեմ, Հայաստանում դա ինչպես է, բայց կարծում եմ այդ թիվը բավականին մեծ կլինի, եթե այդ առաքելությունում ներկայացված չլինի ԵՄ անդամ երկրների մեծ մասը։ Ինչ վերաբերում է Հայաստանում առաքելությանը, ապա մենք տեղեկացրել ենք Ադրբեջանի իշխանություններին, թափանցիկ ենք եղել։ Մենք այդ հարցով չենք համաձայնեցրել Ադրբեջանի իշխանությունների հետ, քանի որ առաքելությունը ի վերջո գտնվում է Հայաստանի տարածքում, բայց մենք բացարձակ թափանցիկ ենք եղել, թե ինչ ենք անում, որն է այս առաքելության նպատակն ու գործունեությունը։ Առաքելության նպատակը մենք տեսնում ենք վստահության ձևավորում ինչպես հայ-ադրբեջանական սահմանին, այնպես էլ միջազգային սահմանների երկայնքով, հայկական համայնքներում ստեղծված իրավիճակի և խաղաղ գործընթացին նպաստելու հարցում։ Դա շատ կարևոր տար է, քանի որ մեր կարծիքով առաքելության դերը խաղաղ գործընթացին աջակցելն է, այն այլընտրանք չէ, իհարկե փոխարինող չէ, դա մի բան է, որը մեր կարծիքով պետք է ծառայի որպես խաղաղության գործընթացին արագացնող գործոն, ինչպես նաև օգնի հայրին, որոնք իրենց որոշ չափով անապով են զգում, ավելի ակտիվորեն ներգրավելու խաղաղ գործընթացում և աշխատելու լավ արդյունքների հասնելու համար։ Այնպես որ, դա է նպատակը, որը մենք ունենք այս առաքելության համար, և կրկնեմ, ոչ թե Ադրբեջանի իշխանությունների համաձայնությամբ, այլ Ադրբեջանի իշխանությունների հետ լիակատար թափանցիկությամբ, նշել է Կլարը։